Սույն պատգամավորի հիշողությունից դուրս է մղվել հավանաբար այն ժամանակահատվածը. Ռեգինա Պրազյան. Ռեգինա Պրազյանը Facebook-յան իր էջում գրել է. Սույն պատգամավորի հիշողությունից դուրս է մղվել հավանաբար այն ժամանակահատվածը 1999 թվականը եւ հետոն, երբ Հոյդա համամասնական ընտրացուցակով ընտրվել է ՀՀ ազգային ժողովի երկրորդ գումարման պատգամավոր եւ եղել Հոյդա խմբակցության ղեկավար։ Գիտակցության կորստի այդ ժամանակահատվածին եւ նույնիսկ դրան հաջորդող որոշ ժամանակաշրջանին համապատասխանող հիշողության բաց լրացնելը հնարավոր է եւ նույնիսկ անհրաժեշտ է ժողովրդի հետ շփումով։ Պարոն Վարդանյան, ով բայց դուք այն էլ սոխի գնաճից մի խոսեք, նախքան ձեր պոպուլիզմով զբաղվել, եթե ձեզ չճանաչեն, լուրջ կհավատայ, որ իրոք մտահոգ եք գնաճի համար, ժողովրդի համար, բայց ես այդ ժողովրդի այն մի մասնիկն եմ, որ երբ դուք կամ ձեր նմանները պատգամավոր էիք, ձեր պաշտելի Քոչարյան Ռոբերտի ղեկավարած ժամանակ ես եւ իմ նման շատ երեխաներ տարապում էինք թերսնությամբ։ Հանկարծ չմտածեք, թե դիետաներին էինք մենք եւ մեր ծնողները մեզ նվիրել չէ, ընդամենը ամենօր սնվում էինք ձեզ համար դելիկատես համարվող, իսկ մեզ համար ամենօրյա սնունդ համարվող կարտոֆիլով եւ թթու դրած կաղամբով։ Հիմա դու գիտեք իմ գեղեցիկ կազմվածքի գաղտնիքը եւ կարող եք հետեւել օրինակից եւ ամեն տեսակ թանկ եւ կրակ սոխ մոխով ձեր օրգանիզմը չծանրաբեռնեք։ Նույն լոգիկայով եմ ասում, երբ ձեր նմանները մսի թանկացումների ժամանակ ասում էին միայն կարտոֆիլի հնարավորություն ունեցողի համար, ինչ տարբերություն, թե միսը որքանով կթանկանա, իշխանությունների անունը շահարկելուց առաջ մի հատ օրինակ ինձանից հարցրեք, թե ՌԴ-ում գնաճի ինչ բարձր ցուցանիշ է գրանցվել COVID-ի ի հայտ գալուց հետո, իսկ հետո հարցրեք աշխարի տարբեր ծայրերում գտնվող հայերին, թե ինչ գնաճ է տեղի ունեցել այն երկրներում, որտեղ բնակվում են իրենք։ Հա, մի հատ էլ հարցրեք, թե սոխ ուտելով լաց են լինում իրենց իշխանությունների վրա ռուսները, ամերիկացիները եւ այլոք։ Դրա համար նապրավալ գնաց ձեր ելույթը եւ համոզիչ չթվացիք բնավ, թե իբր իրոք ժողովրդի եւ գնաճի դառնեք։ Եթե տեղյակ չեք, ապա մի հատ հենց 1999 թվականից ի վեր երկրից արտագաղթածների ցուցակը խնդրեք ու կապ հաստատեք այն մարդկանց հետ եւ իմացեք, թե իրենցից քանիսն են կուշտ ստամոքսով երկրից հեռացել կամ գոնե կշտանալու հնարավորություն ունեցել են ձեր նման անկուշների պատճառով, մեղքով եւ անխղճության հետևանքով, որ ունենք այնինչ ունենք։ Իսկ գնաճի համար ինքս էլ մտահոգ եմ, սակայն լիահույս եւ նաեւ վստահ, որ այս իրավիճակից շուտ դուրս կգանք, եթե իհարկե ձեր շրջապատի հարուստ դաշնակները մտածված կերպով կրկնակի չթանկացնեն իրենց արտադրանքը։ Իդեպ, սոխի գնաճից բավականին անտեղյակ եք եւ ենթադրում եմ, որ պատճառը ձեր գլխում պտտվող ձեր նոր տարվա սեղանն էին քաշվող գել եւ գազանների գներն են, նիհարող մարդկանցով մտահոգ պոնչիկ։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ շատ, հարգելի ներկաներ, կառավարության եւ գործադիր իշխանության հարգելի անդամներ, սիրելի քաղաքացիներ, նախ ուզում եմ շնորհավորել բոլոր հաղթողներին, բոլոր մրցանակակիրներին եւ բոլոր մասնակիցներին եւ մեզ բոլորիս, որովհետեւ կարծում եմ, որ այս մրցաշարը նույնպես կարող ենք արձանագրել որպես կայացած։ Այս ընթացքում ես անընդհատ մի հարցով էի հետաքրքրվում, թե քանի քաղաքացի, քանի մարդ է հայտ ներկայացրել մասնակցելու, եւ այդ հարցի պատասխանը ինձ անհրաժեշտ էր ոչ թե որպես վիճակագրություն, այլ հասկանալու համար, արդյոք այս նախաձեռնությունը անհրաժեշտ է մարդկանց, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, եւ այն փաստը, որ 1500-ից ավելի մասնակից ենք ունեցել այսօր, տալիս է այդ հարցի պատասխանը, այո, այս նախաձեռնությունը, այս մրցաշարը անհրաժեշտ է քաղաքացիներին։ Եվ ճիշտ է, մրցաշարը կոչվում է վարչապետի գավաթ, բայց կարծում եմ ակնհայտ է, որ այս մրցաշարը մենք կառավարության կամ վարչապետի կամ նախարարների համար չենք անցկացնում, այս մրցաշարը մենք անցկացնում ենք մարդկանց, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ ոչ միայն քաղաքացիների համար, որովհետեւ մենք ուզում ենք քաղաքացիներին, մեր հայրենակիցներին աջակցել, խթանել, որպեսզի նրանք իրենց առաջ խնդիրներ դնեն եւ լուծեն այդ խնդիրները։ Այսօրվա ես, երբ անցնում էի այս ճանապարհը, արձանագրեցի, որ կարևոր է ոչ միայն մարզաձևը, սպորտը, այլև կարևոր է բովանդակությունը, որովհետեւ այստեղ ուզում եմ ուշադրություն դարձնել բովանդակության վրա։ Մարդը հայտ է ներկայացնում, խնդիր է դնում իր առաջ, հատում է գիծը, որը կոչվում է մեկնարկ, հաղթահարում է արգելքը, տվյալ դեպքում ճանապարհը, եւ լուծում է իր առաջ դրած խնդիրը, հասնում է իր նպատակակետին եւ հատում է մյուս գիծը, որը
շատ գեղեցիկ հայերենով մեծ տարերով գնաց է վերջնարկ։ Ես ուզում եմ, որ մեր կյանքը, մեր երկրի, մեր հայրենիքի, մեր պետության կյանքը կազմակերպվի հենց այս տրամաբանությամբ։ Մենք մեր առաջ խնդիրներ դնենք, ունենանք համարձակություն և վճռականություն հատել մեկնարկ կոչվող գիծը և ունենանք հետևականություն, վճռականություն, ուժ կամք հաղթահարել ճանապարհը և ի վերջո հասնել նպատակակետի։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն քաղաքացիներին, ովքեր արձագանքեցին այս նախաձեռնությանը, և ուզում եմ, որ բոլորը իմանան, որ այս նախաձեռնությունը լինելու է շարունակական։ Մենք տարվա ընթացքում, իհարկե ժամանակացույցը դեռ ավելի կկոնկրետացնենք, առնվազն 4 այսպիսի մրցաշար ենք ունենալու մրցանակային հիմնադրամներով, և ես ուրախ եմ, որ արդեն մենք պաստորեն մասնակից ունենք, որ վերջին 2 ամսվա ընթացքում 1 միլիոն դրամից ավելի մրցանակ է ստացել։ Սա նույնպես կարևոր է, չնայած ամենակարևորը չէ։ Եվ ուզում եմ ասել, որ հիմա ճիշտ է սկզբանը նախատեսված չէ, բայց մենք երևի էլի մրցանակ պետք է ավելացնենք, նաև դրամական, մեր ամենատարիքով մասնակիցների համար, և մենք այդ բացը անպայման կլրացնենք, և մեր տարիքով մասնակիցները նույնպես դրամական մրցանակ կստանան։ Կրկին անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր մասնակիցներին, ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր կազմակերպիչներին, ովքեր ներդրում են ունեցել այս հերթական մրցաշարը կազմակերպելու գործում, և ուզում եմ ասել, որ առաջիկայում նաև մեզ սպասում է սեղանի թենիսի մրցաշար, լողը ձմռանը դժվար թե կազմակերպենք, կսպասենք հաջորդ ամառային սեզոնին, և իհարկե տեխնիկական որոշ խնդիրներ կան, որը կլուծենք, և անպայման Սևանա լճում կկազմակերպենք էլի զանգվածային մեկնարկով լողի մրցաշար, և իհարկե բոլոր այս մրցաշարերը պետք է նվիրված լինեն այս տարի մեր պետության, մեր անկախության 30 ամյակն է, և այսպիսի խորհրդանիշ է, և այս մրցաշարերով մեր քաղաքացիները, մենք բոլորս պիտի ցույց տնենք մեր նվիրվածությունը, մեր պետականությանը, մեր ինքնիշխանությանը, մեր անկախությանը, և Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, քաղաքացիությանը, և մենք պետք է կարողանանք առաջադրել խնդիրներ, հաղթահարել ճանապարհը և հասնել նպատակակետին։ Այս փիլիսոփայություն, այս հայեցակարգն է ընդգծվում այսօր, և շնորհավորում եմ բոլորիս այս հերթական առիթի համար, և շնորհակալություն եմ հայտնում կրկին բոլոր կազմակերպիչներին, բոլոր մասնակիցներին, բոլոր հետաքրքրվողներին, և բոլոր նրանց, ովքեր պատրաստվում են հաջորդ տարիներին մասնակցել այս մրցաշարին։ Շնորհակալություն։